Օլիմպիական հերթափոխի մանկապատանեկան բռնցքամարտի մարզադպրոցն ամփոփում է 2017 թվականը։ Անցնող տարում մարզադպրոցիսաները քաղաքի, Հայաստանի եւ միջազգային մրցաշարերում գրանցել են բազում հաջողություններ, դարձել չեմպիոններ եւ այլն։ Տարին ամփոփելու կապակցությամբ գլխավոր մարզիչ Գևոր Կոստանյանը իր սեփական մրցանակաբաշխությունն իրականացրեց։ Վերջինս հաջողություններ, լավ արդյունք եւ հաղթելու ձգտումներ ունեցող մարզիկներին պարգևատրեց գավաթներով։ Բարձություններով մեծ բոքսեր արեսավ հայությունը սպասում էին Լևշա դիտարկմանը։ Բոլորն էլ փորձառու մրցքամարտիկներ էին։ Հայաստանի ամբիցիոն հաղթողներ կային, միջազգային կարգի հաղթողներ կային մեջները։ Ըստ մարզչի անցնող տարում գլխավոր ձեռքբերումը Ռուսաստանի Դաշնության Պյատիգորս քաղաքում տեղի ունեցած բռնցքամարտի միջազգային առաջնություններ, որին մարզադպրոցը ներկայացել էր 8 մարզիկով, նրանցից 6-ը՝ Գորկոցինյանը, Խաչատուր Մանուկյանը, Վանիկ Ջահանյանը, Ռաֆայել Հարությունյանը, Արես Հակոբյանը, Կարեն Բարոյանը դարձան մրցաշարի չեմպիոններ, եւս 2-ը՝ Հայկ Ավետիքյանը եւ Գոր Հովսեփյանը զբաղեցին երկրորդ հորիզոնականը։ 2-3 օր ճանապարհ գնալուց հետո ձյան պատճառով տեսակ փակվել էր Լարսը, բայց տղաների մեջ այդ կամքը, այդ ոգին մնաց, նրանք այդքանից հետո նորից մասնակցեցին, նորից գրավեցին ոսկե մեդալներ։ Ամփոփելով տարին Գևոր Կոստանյանը նշեց, որ եկող տարում անելիքներ շատ կան, արդեն իսկ ստացել են բազմաթիվ հրավերներ մասնակցելու աշխարհի տարբեր անկյուններում անցկացվող միջազգային մրցաշարերի։ Վաչեմատինյան, Վոլոդիա Ավոյան, Մոլորակ։